Կոնկրետ է սարք վճարողի մոտ ունենք գների խախտման ռիսկ։ Պետական եկամուտների կոմիտեն նախորդ ամիս 210 հարկ վճարողի մոտ ՀԴՄ-ների կիրառման կանոնների խախտում է արձանագրել։ Ընդհանուր 70.4 միլիոն դրամ տուգանք է նշանակել։ Իսկ 26 հարկ վճարողի մոտ արձանագրել է աշխատողներին չգրանցելու դեպք։ Կիրառվել է 17.7 միլիոն դրամ տուգանք։ 23 հարկ վճարողը խախտել է անկանխի գործառնությունների մասին օրենքի պահանջները եւ տուգանվել 8.5 միլիոն դրամով։ Փետրվարին այս դեպքերով կիրառված տուգանքի ընդհանուր չափը 96.6 միլիոն դրամ է։ ՀԴՄ կիրառման կանոնների խախտման դեպքում տուգանքի չափը կարող է հասնել մինչև 10 միլիոն դրամի, չգրանցված յուրաքանչյուր աշխատողի համար 250 հազար դրամի եւ անկանխի գործառնությունների պահանջները խախտելու դեպքում 300 կամ 500 հազար դրամի։ Թիրախային ստուգումներ են արվում ու առավել թիրախավորվել են խոշոր եւ միջին հարկ վճարողները։ Մենք որ նայենք, այս տարի գերակշռում են խոշոր եւ միջին հարկ վճարողներում իրականացված ստուգումները ի տարբերություն նախորդ տարվա։ Միայն հունվար-փետրվար մարտ ամսին խոշոր եւ միջին հարկ վճարողների մոտ իրականացվել է ավելի քան 400 հսկողական միջոցառում, նախորդ տարվան 90-ի համեմատ։ Ստուգումներն իրականացվել են գազաբենզալսակայաններում, դեղատներում, մանրածախ առևտրի կետերում, նաև ծաղկի խանութներում։ ՀԴՄ կիրառման կանոնների խախտումների մասով հրապարակվել է ընդհանուր ստուգումների 46%, այսինքն ընդհանուր ստուգումներից 46%-ի մոտ են խախտումներ հայտնաբերվել, եւ տուգամներ չգրանցած աշխատողների մասով հրապարակվել են ընդհանուր ստուգումների 42%-ը, իսկ անկանխիկի գծով ստուգումների մասով 51%-ը։ Կոմիտեն արդեն բացի ստուգված եւ տուգանված ընկերությունների անուններից նաեւ սկսել է հրապարակել դրանց լուսանկարները։ Նպատակների մասին խոսում է Պեկ Պաշտոնյան։ Կոնկրետ առևտրի կետի ֆիրմային անվանումը կարող է լինել այլ, եւ կազմակերպության իրավաբանական, որպես իրավաբանական անձ գրանցված անվանումը կարող է լինի այլ, եւ նույնականացում այդ տվյալներից օգտվողների մոտ չի իրականացվում, ու կարծում եմ սա եւս որպես զսպող գործիք կօգտագործվի։ Արթուր Հակոբյանը դժվարանում է գնահատել խախտումների ծավալն ու համեմատել նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ։ Հավաստիացնում է, ՊԵԿ-ը տարեստարի ավելի ինտենսիվ եւ թիրախային աշխատանք է տանում, ինչի արդյունքում ավելի շատ խախտումներ են հայտնաբերվում։ Նիկոլայ Ավետիսյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։